Մրցակցության պաշտպանության հանձնաժողովի նախաձեռնությամբ Եվրամիության ֆինանսավորմամբ իրականացավ սպառողների իրավունքների միջազգային օրվան նվիրված միջոցառումը Հայաստանի Հանրապետություն Եվրամիություն համապարփակ եւ ընդլայնված գործընկերության համաձայնագրով նախատեսված սպառողների իրավունքների պաշտպանության ոլորտում իրականացվող օրենսդրական եւ ինստիտուցիոնալ բարեփոխումները հանրության լայն շրջանակներին իրազեկելու նպատակով։ Նիկոլ Փաշինյանը կարևորեց այն, որ սպառողների պաշտպանության միջազգային օրը նշանավորվում է բարձրացված հարցերին տրված լուծումներով։ Դրանցից առաջինը, թե ուր պիտի դիմի Հայաստանի քաղաքացին սպառողի իր իրավունքների ոտնահարման դեպքում, եւ երկրորդը, ինչպես պետք է դիմի, եւ ուրախ եմ, որ թվային մոդուլ է ներդրվում, որտեղ քաղաքացին կարող է իր իրավունքների պաշտպանության համար դիմել առցանց, այսինքն առանց տնից դուրս գալու։ Վարչապետն արձանագրեց, որ նոր կարգավորումների ներքո նաև քաղաքասարակությունը, հասարակական կազմակերպությունը կոնկրետ մեխանիզմներով շատ կոնկրետ դերակատարում են ունենալու այդ ընդհանուր վերահսկողությունն իրականացնելու համար։ Նրա խոսքով սպառողների իրավունքների պաշտպանությունը կարևոր է ոչ միայն սպառողների, այլև ընդհանրապես երկրի եւ տնտեսության համար։ Քաղաքացիները պետք է հստակ պատկերացում ունենան, թե հռչակված հնարավորությունները ինչպես պետք է իրենք կիրառեն եւ ինչպես դա պետք է հանգեցնի կոնկրետ արդյունքների։ Ցանկացած բիզնեսի համար սպառողի իրավունքների պաշտպանության նկատմամբ վերաբերմունքը արդեն որակի նշան է, որը իհարկե շատ լուրջ մրցակցային առավելություն է ստեղծում եւ արդարացված նրանց նկատմամբ, ովքեր առանձնապես հոգ չեն տանում սպառողների իրավունքների պաշտպանության համար։ Մրցակցության կարևորագույն նպատակներից մեկն էլ վարչապետի կարծիքով դաշտի ինչ-որ առումով ինքնակարգավորումն է։ Կառավարության պարտականությունն էլ հնարավորինս բարենպաստ, արդար, հավասար դաշտ ստեղծելն է։ Ինչու ենք այսօր այս լսարանում, այս պատկառելի լսարանով հավաքվել եւ այս թեմաները քննարկում։ Մի նպատակի համար հստակ ուղերձելու, որ այո, սպառողի իրավունքները որպես մարդու քաղաքացու անօտարելի իրավունք կառավարության, մեր միջազգային գործընկերների, օրենսդիր իշխանության, պետական մարմինների ուշադրության կենտրոնում է։ Վարչապետը խոսելով սննդի արտադրության եւ սպառման բնագավառում իրականացվող աշխատանքների մասին, նշեց, որ բոլոր ապրանքները պետք է համարժեք լինեն իրենց ստանդարտով, որակական չափանիշով, արտահանման համար նախատեսված ապրանքների որակին։ Սա է նաեւ մեր միջազգային գործընկերների հետ մեր համագործակցության, այդ թվում Եվրոպական միության հետ մեր համագործակցության կարևոր թեմաներից մեկը, որ մենք կարողանանք քայլ-քայլ նաև մեր աջակցության ծրագրերով, նաև մեր կարգավորումներով, բայց նաև սպառողների իրավունքների պաշտպանության հարթակ ձևավորելով եւ սպառողների ակտիվությունը խթանելով, այնպես անել, որ մեր շուկայից քայլ-քայլ այդ էքսպորտի ստանդարտին չհամապատասխանող ապրանքներ ուղղակի դուրս գան։ Օրվա կապակցությամբ վարչապետը եւս մեկ անգամ շնորհակալություն հայտնեց ներկաներին։ Տիգրան Հովակիմյան, Հորիզոն։